մենք երկու փուլով դրամա հավաք կազմակերպել ենք եւ այդ գումարը ուղարկել ենք համահայկական հիմնադրամ, բացի այդ ունեցել ենք մի այսպես ծրագիր, որը կոչվել էր մեկ ընտանիք, մեկ վիրակապ անունը կրող փաստորեն պրոյեկտ, որի ընթացքում հատուկ այստեղ արտադրվող վիրակապեր ենք ուղարկել առաջնագիծ։ Մեզ դեսպանատունից էին խնդրել, որ պատերազմի ժամանակ շտապօգնության մեքենաների կարիք կա եւ պետք է այդ հավաքած գումարով շտապօգնության մեքենա գնեինք եւ ուղարկեինք Արցախ։ Պարզվեց, որ պատերազմը կանգնեց եւ մեզ հայտնեցին, որ այլևս կարիք չկա շտապօգնության մեքենայի, եւ ընդամենը մի քանի օր առաջ մենք Միացյալ Հանձնախումբի նիստ ունեցանք եւ այդ նիստի ժամանակ որոշվեց, որ շտապօգնության մեքենայի համար հանգանակված գումարը եւ երրորդ փուլով հանգանակած գումարը պետք է տրամադրվի Արցախին։ Փետրվար ամսից պետք է սկսենք նաեւ արդեն 4-րդ փուլի հանգանակություն եւ այդ գումարն էլ պետք է ավելացնենք արդեն հավաքված գումարին, եւ ընդհանուր 4-րդ փուլով հավաքված գումարի հետ միասին մի գեղեցիկ ծրագիր պետք է մենք ֆինանսավորենք Արցախում։ Ավելի կենտրոնացել ենք որևէ կրթական օջախի կամ մանկապարտեզի այսպես վերակառուցման կամ կառուցման ուղղությամբ։ Այս պահին, այսինքն մենք հունվար ամսին գտնվում ենք ամբողջական լոկդաունի մեջ, հակառակ այս լոկդաունի, հակառակ աշխատանք չլինելու, եկամուտների պակասի, ոչ մի դժգոհություն կամ որևէ, այսպես ասենք, քննադատական խոսք մենք չենք լսել այս ծրագրի կամ այս որոշման մասին, ճիշտ հակառակը բոլորը, այսպես ասենք, իրոք գովել են այս մեր որոշումը եւ իրենց կողմից իրենց պատրաստակամությունն են հայտնել ծրագրին աջակցելու։ Առաջիկայն, երբ որ ճանապարհները բացվեն, պատվաստումները լինի, անպայման որոշել եմ, որ պետք է գրանցումից դուրս գան, որտեղ որ այս պահին գրանցված եմ Հայաստանում եւ գրանցվեմ Արցախում, եւ երբ որ ես այս միտքը կիսել եմ ինձ, ասենք, հարազատ շրջանակների հետ, այստեղ սփյուռքահայերի հետ, իրենք եւս շատ ոգևորվել են այս մտքով եւ իրենք եւս իրենց պատրաստականություն են հայտնել գալ եւ գրանցվել Արցախում։ Կարծում եմ այս քայլով մի քանի մեսեջ մենք կարող ենք տալ։ Առաջինը հոգեբանական մեծ աջակցություն Արցախի մեր բնակչությանը, որ մենք ձեր կողքին ենք եւ մենք Արցախի ապագան տեսնում ենք ձեր հետ միասին ապահով եւ պաշտպանված եւ հայաբնակ գնալով, ապրելով, շինացնելով, նպաստելով, ներդրումներ անելով, ֆինանսավորում բերելով, որևէ պրոյեկտ ֆինանսավորելով, այսպես պետք է տարածքը պահել, տարածքը հայացնել եւ հայկական պահել։